Kristallayn, համով ջուր, պատմական աղբյուրից։ Ուրեմ բոլորը, ով որ ձայն ա տվել, հիշում եք, որ դիկին ասես պետի մուղամ լսեք, հրավիր ես չէ Մերիբային, երեք չէ առաջ օրը ինչ ա տեղեր ես էլ, Շուշիում, Շուշիի ազատագրման օրը, լավ լսեք, չէ, լսեք, բոլորը լսեք, 40-ական լսեք միասներին, եսա, ձեզ պասումա Երևանում սա, Դա Շուշեն բրբուլ օղլու գլխավորությամբ եղել է մեծ համերգ, որտեղ ով էր հրավիրել մուղամ լսելու Շուշիում, Մերիբային, ով էր հրավիրել Աննա Հակոբյանը, բարոյական աջակցություն ցույց տվող համաշխարհային պոռնիկը, ես ավարտելով խոսքս ասեմ, որ Հայաստանի գլխին թուրքական դամոլկյան սուրն է կախված, և այդ դամոլկյան սուրը իր ձեռքում պահում է Նիկոլ Փաշինյանը, պետք է կտրել Նիկոլ Փաշինյանի ձեռքն ու գլուխը, որպեսզի Հայաստանը փրկվի դավաճաններից, Հայաստանը փրկվի կործանումից և Հայաստան ազատվի, ես չեմ վախենում ասել, Հայաստանն ունի մեկ թշնամի, դա Նիկոլ Փաշինյանն է, իսկ փրկության համար պետք է ոչնչացնել այդ թշնամուն, Նիկոլ Փաշինյան և իր 200 ակտիվ թիմակիցներ և 2000 պաշտոնի ու փողի համար սատարողներ, դուք բոլորը կերակ մեր երկիրը, բայց դուք անգամ գերեզման չեք ունենալ այս երկրում, և այն հաղթանակած բանակը, որը ահու սարսափ էր Ադրբեջանի և Թուրքիայի համար, այսօր դարձել է ծիծաղի առարկա և զինվորները հանուն իրենց պատվի, հանուն իրենց հայրենիքի առանց հրամանի են կռվում, բայց ասեք ինչ են անում մեր տղաները, հրաշքներ են գործում, ուրեմն առանց հրետանու, առանց օթային թրջող սարքերի դեմ պայքարի միջոցների, մահվան աչքերին նայելով դիրքերից չեն դուրս գալիս, կռվում են մինչև վերջ, առաջ գնալ չեն կարող, այդ ուժն ու հնարավորություն չունեն, ասեք ում հանեց նաև աշխատանքից ինչ նպատակով, ովքեր էին այդ տարածքերում, ասեք էլ երկտոր, կորպուսի, չէ, մենք ասել ենք, որ վերացրեցին մի ամբողջ վաշտ, իժիրասակրավորային այդ 16 տղաները այդ վաշտը, վերացվել է դավաճան Նիկոլի կողմից թուրքերի հետ միասին, որովհետև այդ վաշտը արգելափակվեց թուրքերի առաջխաղացման համար, երբ ենք քննարկել այդ հարցը, այդ կորպուսը սեպտեմբերյան պատերազմի ժամանակ ջարդեց թուրքերին, կորպուսի հրամանատարը խփել թուրքերի թիկունքին, իր հեճույքս և իր դեմ Նիկոլի, և այդ տղաներին բոլորին հանեցին, հերոսական կորպուսը գլխատեցին, այսօրվա համար գլխատեցին, և մենք ասել ենք, չեմ ալարում, նորից եմ կրկնում, Նիկոլ դավաճան տականքը կառավարության սյուներից պետք է կախվեն, կառավարության անդամները, որոնք ծառայում են Թուրքին, ովքեր Թուրքին ծառայում են, նրանք ապագա չպետք է ունենան Հայաստանում, նրանք պետք է գլխի վայր կախվեն, որպես խայտառակություն ամոթ և դավաճանության վկայականներ, հայեր, այդ դեպքում փրկություն ունի, դուք մի կարծեք, Սևանը Թուրքը վերցնելու է, Իշխանասարի լիճը, Սև լիճը, որ վերցրեցին, չասես, որ ինչա, մի լճի համար կռիվ եմ անելու, տականք, դա լիճ չէ, դա ապագա է, ապագա, հասկանում ես, այսօր սարսանգը այսօր չորացրել են, ամբողջ Մարտակերտի խաղի այգիները չեն մշակվում, դա տնտեսական դիվերսիա է, տնտեսական պատերազմ է Արցախի հայ բնակության վրա, դիտմամբ են արել դա, բոլոր գետերը թեքում են դեպի եվրոպացիներ փողով, թեքում են դեպի Մուղամի դաշտավայր, ադրբեջանական բնակավայրի ծաղկեցման համար, Սև լճից արդեն ծրագրվել է Բաքու ջուր տանել խմելու, բայց ես Սյունիքի, Գորիսի, Սիսիանի աղբյուրները ցամաքելու են, ընդհանրապես ցամաքելու են, հասկանում եք, արոտավայրերը չորանալու են,
Ահա Նիկոլ ինչ է բերել մեր երկրի գլխին։ 4 վիրավոր, որից մեկը շատ ծանր։ Դուք մարդում եք վիրավոր մարդ ամբողջ կյանքում, նա ինվալիդ է արդեն, հիվանդ է։ Նա ոչինչի պիտանի չէ։ 12,000 վիրավոր ունենք։ 12,000, դուք հասկանում եք դա ինչ թիվ է։ 7,000 անթև տղաներ, անվոտ տղաներ ունենք։ Ահա Նիկոլի ինչպես է մեր երկրի գլխին, դեռ շարունակվելու է քանդեր իշխանությանը։ Շիզոֆրենիկ հոգեկան հիվանդը հիվանդի համառությամբ խաղաղության է գնում։ Ում հետ է գնում, չես հասկանում։ Նա հետով ընդհանրապեսի հետ խաղաղություն չի կնքելու։ Ես ասել եմ, մենք ազգից վերածվեցինք բնակչության, և Նիկոլը հնարավորություն տվեց բնակչություն, Ադրբեջանի բնակչությունը դառնա ազգ։ Ահա Նիկոլը ամենամեծ նվերը թուրքին։ Ես ասել եմ, ժառանգին Ֆիլիպն ասել է, որ ոսկով բեռնված էշը կարող է գրավել ցանկ ամենա անարի ամրոցը։ Ոսկով բեռնված էշ Նիկոլը գրավեց Հայաստանի անարի ամրոցը։ Եթե տվես թուրքին այդ ամրոցը։ Իսկ հիմա կապիկություններ է անում, որպեսզի միլիարդավոր թալանները Եվրոպայում կարողան ընտանիքով փախչել ու ապրել։ Բայց վերջերս Գերմանիան մեծ Սինանյանին, որ վրընդեցին դալիճից, ինձ ուժը ներշնչում, որ վերջին հաշով Սպյուրքը հասկանում է, արդեն հասկացել է ինչ են բերում սրանք։ Իսկ այդ քայլը Ալիևի Նիկոլի համատեղ մշակված քայլն են, հերթական անգամ վախեցնել հայի զոհերով, տարածքների կորստով, եմ ասել, եթե խաղաղություն չկնքեմ, թուրքը գալու է Երևանը գրավի։ Որտեղ եթե մեկը լինի, ինքը լինի, իրաց հարցերը կլուծի, բայց եթե բոլորը լինեն, ինքը չի կարողանա։ Ինչ պիտի անի, պիտի կանխի ես Սփյուռքը հայը, որ ասա ուր այն ուղարկած գումարը։ Տիգին Թոմասյան, Հայաստանի Հանրապետությունը միայն այս տարի 6 միլիարդ դրամ, 12 միլիոն դոլար է տվել իրենց ֆեյքերին, ֆեյքերի գործարանին, որպեսզի Նիկոլական քարոզան են, մարդկանց խեղաթյուրեն գիտակցությունը։